Հեթանոսական տաճարի հարակից տարածքում կառուցվող սրճարանը կխանգարի զբոսավարների աշխատանքին։ Զբոսավարներն իրենք են հաստատում, ոչ միայն ասուլիսի ժամանակ։ Նամակը պատրաստ է խնդրանքը հայտնի, դիմելու են պատկան մարմիններին, սրճարանի կառուցմանը դեմ են։ Խնդրանքի մասին տեղեկացված է և Էկոնոմիկայի մինիստրությունը, և Կուլտուրայի մինիստրությունը, նույնապես վարչապետին նամակ ենք պատրաստել, դեռ պատասխան չկա։ Հայաստանի զբոսաշրջիկների միության նախագահը գործը լավ գիտի։ Գառնի խմբով այցելության համար 40 րոպե է տրամադրվում։ Ասում է, հնարավոր չէ ծանոթանալ տեղանքին, լսել տաճարի մասին պատմություն, վայելել տեսածը, հետնել սրճարան մտնել։ Տուրիստական ընկերություններով եկած տուրիստները մի վայրկյան ժամանակ չեն ունենա, որպեսզի հերթ կանգնեն և այնտեղ նստեն սուրճ խմելով դիտեն Գառնիի տաճարը։ 70-ականներն էին, Գառնին բացվեց որպես զբոսաշրջավայր։ Տարածքի հնագիտական շերտերը ժամանակավոր փակվեցին, ժամանակավորը 40 տարի տևեց։ Վերջին գտածում մարտի 2-ին է հայտնաբերվել։ Շինարարների բահը կավի կտորների է դեմ առել, հնագետների պես են վարվել, ջրի մեջ են դրել։ Գտածոն շինանյութը տարածքի հերասնող ակտիվիստների աչքից չի վրիպել։ Կավե կտորները լցված են ջրի մեջ, իսկ անցքի վրա մի մեծ քար է դրված, որպեսզի չերևա։ Քարը մենք հանեցինք անցքի վրայից և տեսանք այս բոլոր արդեն քայքայված կավի կտորները, որովհետև բավականին երկար ժամանակ ջրի մեջ էին մնացել։ Զբոսավարները առաջարկով են եկել, դեմ են սրճարանի կառուցմանը, առաջարկում են ընկուզենիների տակ նստարաններ տեղադրել, իսկ գիշերը ձայների և լույսերի ներկայացում ցուցադրել։ Դեղ 60-ական թվականներից, օրինակ Եգիպտոսում պիրամիդաների մոտ կա ձայների և լույսերի ներկայացումը, նույնը կա Ակրոպոլում, Հունաստանում, տարբեր երկրներ, և դա մեծ քանակությամբ տուրիստներ է գրավում։ Եթե նրանք չդադարեցնեն, ժողովուրդը պետք է արդեն պայքարի։ Պայքարի փորձ եղել է Կիրակի օրը։ Երիտասարդները սրճարանի շինանյութը տեղափոխել են տարածքից և թողել մշակույթի նախարարության շենքի հարակից տարածքում, որպես աղբյուր։ Շինարարությունը դադարեցվել է ժամանակավորապես։ Կոտայքի մարզպետարանը հաստատել է գյուղապետի պնդումը, առանց գյուղապետի թույլտվության Գառնիի տարածքում սրճարան կառուցելը ապօրինի է։ Լուսինե Մուրադյան, Ժիրայր Հաբեթյան, Էպիկենտրոն։